Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու ենք ապուր պերլովկա, որի համար մեզ հարկավոր է պերլովկա բաժակուկես, որը ես նախորոգ լվացել եմ և թրջել եմ եռացրած ջրով։ Հիմա այն կտնենք եռալու, հետո արդեն ընթացքում ձեզ ցույց կտամ, թե ինչ ենք ավելացնում։ Արդեն հասել է եռման աստիճանի, քանի որ մենք նախորոգ թրջել էինք պերլովկեն, արդեն եփված է, մոտավորապես անցել է կես ժամ։ Ապուրի համար մեզ նաև հարկավոր է 4 միջին չափի կարտոֆիլ, 3 միջին չափի թթու վարունգ, 2 գազար, կանաչի, ըստ ձեր ցանկության ինչ կանաչի որ դուք նախընտրում եք, նաև կես սող։ Հիմա կավելացնենք կարտոֆիլը և կթողնենք, որպեսզի միասին եփվեն։ Կարտոֆիլը որոշակի եփվել է, հիմա կհամեմենք աղով։ Մյուս թավայի մեջ լցրել ենք հալեցրած յուղ, 2 ճաշի գդալ, պատրաստելու ենք սոխարած և ընթացքում ավելացնենք նաև մյուս բաղադրիչները և մի փոքր կտապակենք։ Կավելացնենք նախորոգ քերիչով անցկացրած գազարը, որոշակի կտապակվի և կավելացնենք նաև տոմատի մածուկ։ Մեր ապուրը կաթնագույն է, բայց եթե դուք սիրում եք մի փոքր կարմիր, կարող եք մի փոքր տոմատի մածուկը ավելի շատ օգտագործել։ Ավելացրեցինք նաև տոմատը, սա նույնպես կթողնենք միասին մի փոքր տապակվի և ավելացնում ենք արդեն եփվող մեր ապուրին։ Խառնում ենք, որպեսզի ստացվի համասեռ զանգված։ Ավելացնում ենք նաև նախորոգ քերիչով անցկացրած թթու վարունգը։ Արդեն ստացավ իր տեսքը ամբողջական ապուրը։ Թողնենք ևս 10 րոպե եփվի և հետո կավելացնենք կտրատված կանաչին։ Ապուրը արդեն պատրաստ է իր վերջնական գույնզգույն երանգներով, կավելացնենք նաև կտրատված կանաչին և 2 րոպե մնալուց հետո կարող ենք մատուցել։ Մատուցելիս կարող ենք նաև ավելացնել 1 թեյի գդալ թթվասեր ըստ ցանկության։ Փորձելու և հավանելու դեպքում խնդրում եմ լայքեք, բաժանորդագրվեք, իսկ որևէ հարցերի դեպքում գրեք, ես ձեզ անպայման կպատասխանեմ։ Բարի ախորժակ։